Մարզես, ամեն ինչ բանը։ Այսօր այստեղ հավաքվել են բոնկերները։ Մենք այստեղ շատ մենք այստեղ հանդիպում ենք մարդկանց, որ քո շնորհ բոլորս նշում ենք, որ Արմենը նույնիսկ գտնվելով այնտեղ մեզ օգտակար է լինում, մեզ միավորում է։ Ես շարունակեմ այն միտքը, որ խոսում էր դատական համակարգից։ 37 թվականին էլ եղել դատական համակարգ։ Այս ժամանակ կոչվել են տրոյկա, հիմա չգիտեմ ինչ է կոչվում, հակա կոռուպցիոն դատարաններ են, քնիչներ են, դատախազներ են, նույն տրոյկան է։ Այս ժամանակ էլ այն տրոյկան մտածում էին, որ իրենք հզոր են և անում են ամեն ինչ ինչ ուզում են, ում ուզում են ձեպակալում են, ում ուզում են կալանավորում են, ում ուզում են ակսրում են, ում ուզում են գտակարում են։ Եվ գումար են տանում տուն, որ իրենց երեխաները, թորները որպեսի ապրեն։ Բայց մարդկանց ինչ որ ժամանակ հետո հենց նույն իշխանությունը սկսեցին նրանց գնդակահարել։ Բայց խնդիրը դա չէ։ Խնդիրը նրանց երեխաները և թորների մեջ է, որ այդ ժամանակ այդ կեղտոտ հացը կերել են և մեծացել են։ 60-ական, 70-ական և 80-ական թվականներին նրանցից որևից է մեկը չէր ասում, որ ես ինչ մարդու տղան եմ կամ թորն եմ։ Ամաչում էր իր պապի հարստների համար, ազգանունն էր փոխում, ազգանունն էր փոխում, բնակության վայրն էր փոխում, որ որևիցե մեկը չճանաչի, եւ ասել որ այդ տակարանների սերունդ ինքը։ Այսինքն եթե որևիցե մեկը այսօր մտածում է հաստատել իր երեխային, այսպես ասած, ապա պետք է ինքը մտածի իր երեխայի ապագայի մասին, որ այդ ազգանունը ինքը ստիպած է լինելու փոխելու։ Արմեն ջան, դու գիտես ինչ ես այդը, որտեղ դու հզոր ես, որտեղ քեզանից վախենում են, մութը լույսից վախենում են, տեկետը գիտունից վախենում են, Նիկոլը քեզանից վախենում են, դրաման դու այդեղ ես։ Այսօր մեր Արցախի երեխաները այս 30 տարիների մեջ ամենադաժան և ճակատագրական պատերազմի մեջ են։ Այսօր սա պատերազմը այդ ձևով է ընթանում։ Նրանք դիմանում են, նրանք դիմակայում են, Արմեն ջան, դու նրանցից մեկն ես, դու ես պատերազմի մեջ, դու հզոր ես, դու ոչ միայն դիմանալու ես, մենք հաղթելու ենք, մենք հաղթելու ենք, միասին ենք հաղթելու։ Քո մարդկային, որակական, քո ինտելեկտի, քո վճռական ցան մասին որևիցե մեկը այլևս չի կասկածում։ Մենք վստահ ենք, որ քո խաչը դու պատվով ես տանելու։ Սա փորձություն է, փորձություն է հզորների համար է, իսկ դու հզոր ես, մենք հատում ենք ես, մենք միասին հաղթելու ենք, կեց ես Արմեն ջան, ազատություն կեց, հոգում ուսում կեց, հզորություն կեց։